Ես էլ սրբազանն էլ երևի այդ օրերի ընթացքում 1 ժամ քնած ելնենք կամ չսենց այս վիճակներ էր էլի, շատ բան էր, եւ որ արդեն եկանք, մտանք եւ այդ ընդունելությունը եղավ մեր հայրենակից, ֆանտաստիկ մի ընդունելություն, արդեն Կոմիտասի պողոտայից սկսած մեզ հազարավոր մարդիկ են դիմավորում եւ եկավ մի պահ, որ արդեն պետք է այդ կրիտիկական զանգվածը կամ կրիտիկական մասսան գար արդեն, որ դա որ բազմապատկվեր, արդեն ամեն ինչ վերջացած էր։ Ցավոք այդ ընթացքում, ցավով եմ ասում, ոչ թե մեղադրանք ա դա, որոշ մարդիկ, ես չեմ ուզում անուններ տալ, բայց որոշ մարդիկ, որոնք որ ես օրինակ, համենայն դեպս ես իմ ներսում մտածում էի, որ այդ մարդիկ էս հայտարարություններով հանդես կգան, բայց որոշակի կաշկանդում եղավ երևի այդ մարդկանց։ Դե քաղաքական դաշտի դերակատարների։ Քաղաքական դաշտի դերակատարների էլ, էլի մարդիկ էլ, որոնց որ խոսքը կարևոր է երկրում, որոնք որ կարող էին իրենց հայտարարություններով ավելի ուժեղացնել պայքարն ու շարժումը, համենայն դեպս ես այդ ակնկալիքը, անձամբ ես այդ ակնկալիքը ունեցել եմ։ Գագիկ Ծառուկյանին նկատի Ես չեմ ուզում անուններ տալ, հիմա պետք չի ինչ որ մեկին ասել, շատ-շատ են այդ մարդիկ։